Ինչու հերթական ընդդիմադիր շարժումը ձախողվեց Հայաստանում։ Հանքավանում տեղի ունեցած քաղաքացիական պայմանագիր կուսակցության 4-րդ քաղաքական ժողովի ժամանակ այս հարցով է ելույթ սկսել վարչապետը։ Նիկոլ Փաշինյանի համոզմամբ տապալման պատճառն այն է, որ այս օրերին իրական Հայաստանի գաղափարախոսությունը հաստատվում է երկրում եւ ընկալվում ժողովրդի կողմից, ինչն ըստ վարչապետի իրականում բավականին զարմանալի փաստ է։ Իմ գնահատմամբ դա կարող է տեղի ունենալ միայն հետեւյալ պարագայում, որ այդ գաղափարախոսությունը ոչ այնքան քաղաքացիական պայմանագրի կամ կառավարող մեծամասնության, այլ հենց ժողովրդի գաղափարախոսությունն է։ Այսինքն իրականում ոչ թե քաղաքական կառավարող մեծամասնությունը այդ գաղափարախոսությունը մտածել է, ձևակերպել է, հաղորդակցել է ժողովրդին եւ ժողովրդը դա ընկալել է, այլ իրականում դա ժողովրդի գաղափարախոսությունն է, որը ի վերջո Հայաստանում հայտնվել է քաղաքական ուժ, որը վերցնում է ժողովրդի մտածածը եւ այն ձևակերպում է որպես քաղաքական գաղափարախոսություն։ Ներհայաստանյան իրականությունում նախկինում կառավարությունը կամ կառավարող մեծամասնությունը երբեք ժողովրդի խոսնակը չի եղել, շարունակել է վարչապետը։ Փաշինյանի խոսքով քաղաքացիական պայմանագիրն այս առումով է ունիկալ քաղաքական թիմ, քանի որ հասկացել է ժողովրդի համար ոչ թե գաղափարախոսություն պետք է ստեղծել, այլ ընկալել ժողովրդի գաղափարախոսությունը, դա ձևակերպել որպես քաղաքական ասելիք եւ իրականացնել որպես քաղաքականություն։ Այս ամենի արդյունքում մեր ժամանակի պատմականությունն ավելի պատմական է դառնում, շեշտել է երկրի ղեկավարը։ Մեր հազարամյա պատմության մեջ հիմա առաջին անգամ է, երբ որ մեր ժողովրդի գաղափարախոսությունը կարող է դառնալ պետական գաղափարախոսություն։ Մենք այսպիսի պատմական պահ երբեք չենք ունեցել։ Սովորաբար մեկուսացած էլիտաները իրենց ստեղծած կամ ուրիշների կողմից ստեղծված իրենց որդեգրած գաղափարախոսությունները փորձել են ներդնել ժողովրդի շրջանում, հաճախ պարտադրել են պետական վարչական լծակներով, նույնիսկ բռնի ուժով։ Իսկ ինչի մասին է իրական Հայաստանի գաղափարախոսությունը։ Վարչապետը մանրամասն ներկայացրել է իր պատկերացումները։ Ժողովուրդը ասում է մեզ եւ բոլորին, ասում է լսեք, չենք ուզում այլևս մաքարել, չենք ուզում գոյատևել, չենք ուզում տարապել, չենք ուզում զոհաբերվել, ուզում ենք ուղղակի ապրել։ Եվ ժողովրդի ուղերձը իր էլիտաներին եւ մեզ որպես իշխող կառավարող մեծամասնություն հետեւյալն է. կարող եք արդյոք ստեղծել պայմաններ, որ ուղղակի ապրենք, պարզապես ապրենք։ Այսինքն ոչ թե ինչ-որ խաչը լինի մեր վզին դրած, որը մենք պետք է գողգոթայի ճանապարհով քարշ տանք դեպի վերև կամ դեպի ներքև։ Կարող եք ստեղծել միջավայր, որ պարզապես ապրենք, երեխեք ունենանք, երեխեքը երջանիկ կլինեն, բարեկեցիկ կլինեն, ու մանավանդ որ դրա համար անհրաժեշտ առաջնային գործիքը ունենք, եւ այդ գործիքը պետությունն է։ Կյանքի գաղափարախոսությունը դարձնել պետական գաղափարախոսություն, սա էլ քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաքելությունը պետք է լինի, շարունակելով միտքը նշել է վարչապետը։ Փաշինյանի խոսքով պետք է ազատություն տալ քաղաքացիների լավ ապրելու մղմանը։ Որովհետև լավ ապրելու համար եւ լավ ապրել ձգտելու համար մենք ունենք տասնյակ խոչընդոտներ, մենք ունենք շեյմինգի, այդ ժամանակակից բառով ասած, շեյմինգի մթնոլորտ լավ ապրելու համար։ Այս գաղափարախոսության իրագործումն ունի լրջագույն սպառնալիքներ եւ մարտահրավերներ, որոնց շարքում օրինակ որոշ մեծ երկրներն են, որոնց ձեռնտու չէ այս կոնցեպտի իրագործումն ու կայացումը։ Ասում են մի րոպե, ո՞նց է դու ուզում ես ապրես։ Բայց դու մոռացել ես դու ով ես, դու քո ինքնությանը դավաճանում ես։ Դու ախր ապրող ժողովուրդ չես, դու տարապող ժողովուրդ ես։ Դու պետք է տարապես, դու պետք է գաղթես, կոտորվես, մաքարես, եւ այդ ամեն ինչի միջոցով գաս ինձնից փրկություն աղերսես, ու ես պետք է գամ քեզ փրկեմ։ Ընդ որում, ես քեզ պետք է գամ փրկեմ, ինչի՞, քեզ պետք է փրկեմ, որովհետև չփրկեմ, էլ ոչ մեկ չի լինի, որ մաքարի, տարապի, կոտորվի, այսինքն ես պետք է քեզ գամ փրկեմ, այնքան որ դու քո ցիկլը շարունակես։ Հետևաբար դու հենց մի հատ լավ մտածի, դու լավ ես մտածել, որ ուզում ես կյանքի գաղափարախոսությունը որդեգրես,
որովհետև դա կարող է նշանակի քո ոչնչացում, քո ինքնության ոչնչացում։ Վարչապետ Փաշինյանի խոսքով հաջորդ արտաքին մարտահրավերը Ադրբեջանն է, որտեղից հայտարարում են, թե Հայաստանն իրենց չի թողել 30 տարի ապրել, հիմա էլ նույնն իրենք են անելու, նաև վրեժ են լուծելու։ Մնացած միջազգային ամբողջ կոնյունկտուրան Հայաստանի Հանրապետության շուրջ այս երկուսի հիբրիդն են տոկոսային տարբեր հարաբերություն։ Մի քիչ ավել, մի քիչ պակաս։ Կամ վերաբերվում են այս երկու հայեցակարգերի։ Պետք է կառավարել այս մարտահրավերները, խոսքը եզրափակել է երկրի ղեկավարը։ Լիանա Խաչատուրյան, Կիրակնօրյալ ուրեր։